Ղազարյանն եմ, նախկինում թարգմանչուհի, այժմ արդեն զբաղվում եմ միայն ցանցային բիզնեսով։ Գուցե շատերը զարմանան, եւ իմ շրջապատում իսկապես շատերը զարմանում են իմ որոշման հարցում։ Չգիտես ինչու մարդիկ մտածում են, որ եթե դու ավարտել ես համալսարանը, դու ունես մասնագիտություն, ուրեմն պարտադիր պետք է աշխատես այդ մասնագիտությամբ։ Ես այդպես չէի կարծում։ Ես շատ շնորհակալ եմ իմ նաստավնիկներին, ինձ այս պրոյեկտին ծանոթացնելու, հրավիրելու եւ ամենակարևորն է սովորեցնելու, ստեղծել անսահմանափակ աճող եկամուտներ։ Այսօր ես որոշել եմ ձեզ պատմել եկամուտի տեսակների մասին մեր ֆիրմայում, որը որ համոզված եմ ձեզանից շատերին կօգնի, որպեսզի դուք ավելի լավ, ավելի ճիշտ պլանավորեք ձեր անելիքները արդեն ֆիրմայում։ Երբ որ սկսում ենք բոլորիս համար առաջնայինը տնօրենի ստատուսին հասնելն է, այնպես չէ։ Այո։ Եվ ով է տնօրենը, ով որ ունի թիմային 3000 բալ ապրանքաշրջանառություն։ Ես ելեկա, ճիշտ է, այդքան էլ հեշտությամբ չեմ հասել տնօրենի ստատուսին, քանի որ համատեղում էի ընտանեկան բիզնեսի հետ, թարգմանություններ, փոքր երեխաներ եւ ցանցային բիզնես։ Բայց երբ որ դարձա տնօրեն, շատ լավ հիշում եմ, իմ նաստավնիկը ինձ զանգեց, շնորհավորեց, որ նա դու արդեն տնօրեն ես, շնորհավորում եմ, եւ ինչ ասաց ինձ, ասաց, որ բայց գիտես չէ, որ սա ընդհանրապես այս պրոյեկտում, այս բիզնեսում առաջին աստիճանն է, դու դեռ շատ աստիճաններ ունես բարձրանալու։ Ես այն ժամանակ միգուցե այդքան չգնահատեցի այդ խորհուրդը, բայց հիմա եմ հասկանում, թե դա ինչ թանկ խորհուրդ էր, քանի որ ես կարող եմ ուղղակի ուրախանալ տնօրենի ստատուսով եւ երկար տարիներ մնալ որպես տնօրեն։ Ասես դե շուտ արա, բացի մարքեթինգ պլանը, որ քո մյուս ստատուսները պլանավորենք։ Ես արդեն ավելի լուրջ սկսեցի ուսումնասիրել մարքեթինգ պլանը եւ ինձ շատ ոգևորեցին մեր որակավորման բոնուսները։ Ես արդեն տեսնում էի միայն ստատուս եւ բոնուս, ստատուս եւ բոնուս։ Իդեպ ձեզ էլ եմ խորհուրդ տալիս անպայման այսօր մտեք ձեր անձնական կաբինետում համագործակցություն բաժնում, նայեք այդ բաժինը եւ որոշեք ձեր ստատուսը եւ որքան բոնուս եք ստանալու արդեն համապատասխանաբար։ Եկեք միասին հաշվենք այս 4 տարիների ընթացքում որքան որակավորման բոնուս եմ ես ստացել, հա, եւ միասին պլանավորենք նաեւ ձեր ստատուսները։ Ուրեմն տեսեք, երբ որ մենք ֆիրմայում հաստատում ենք որևէ ստատուս 18 կատալոգների ընթացքում 8 անգամ, մենք ստանում ենք համապատասխան որակավորման բոնուս, չէ՞։ Տնօրենի ստատուսի համար ես ստացա իմ առաջին 1000 եվրո բոնուսը։ Այնուհետև սկսեցի պլանավորել մյուս ստատուսը։ Մյուս ստատուսին հասնելու համար պետք է ունենայի 1 տնօրինական ճյուղ։ Երբ որ հաստատեցի ավագ տնօրենի ստատուսը, այդ ժամանակ արդեն ունեցա 500 եվրո բոնուս։ Բայց ինչքան որ բարձրանում ես աստիճանները, այդքան բոնուսները ավելի են մեծանում եւ այդքան ոգևորությունը ավելի մեծ է, ավելի արագ բարձրանալու, չէ՞։ Եվ ես 1 տարվա ընթացքում հաստատեցի արծաթյա եւ ոսկյա տնօրենի ստատուսներ, այսինքն 2000 եվրո եւ եւս 3000 եվրո։ Հիմա աշխատում եմ արդեն սուտակե տնօրենի ստատուսի վրա, որը որ ինձ կտա 4000 եվրո։ Բայց բոլորդ էլ հասկանում եք, որ դա այդ բոնուսները մենք ստանում ենք անկախ մեր 21 օրվա եկամուտից, չէ՞։ Մի հետաքրքիր բան եղավ, մեր ֆիրման միշտ հետաքրքիր անակնկալներ է անում։ Մի օր հասկացա, դե գիտեմ արդեն մոտավոր որքան գումար պետք է նստի 21 օրվա համար։ Իհարկե շատ եմ սիրում, միշտ կատալոգի այդ հաջորդ օրը ինձ թվում է շատ շատերդ կսիրեք։ Բոլորն են սիրում։ Նայում եմ հաշվում, ինչ որ գումարս շատ է նստել։ Շատ լավ է, որ շատ է նստել,
բայց այս ինչ է, դժոխ հասկանամ։ Դե մեր մոտ մանրամասը ամբողջական ինֆորմացիան տրվում է կաբինետում։ Պարզվեց, որ մենք ունենք նաև կայունության բոնուս։ Այսինքն, ես կատարել էի անձնական 100 բառ եւ պահել էի իմ հաստատված ստատուսը, եւ ֆիրման ինձ տվել է նաև կայունության բոնուս։ Բայց դա էլ ձեռքի չէ, ասեմ ավելին։ Ես հիմա ձգտում եմ Ադամանդյան տնօրենի ստատուսին ու կարծում եմ այս բոնուսի մասին, որ լսեք բոլորդ կձգտեք այդ ստատուսին, որովհետև Ադամանդյան տնօրենները տարվա մեջ 2 անգամ ստանում են իրենց ամբողջ թիմում տնօրենների, թանկարժեք տնօրենների ստացած չեկերի 30%-ը։ Բայց դա էլ դեռ ամենը չի, ասեմ ինձ ինչն է շատ դուր եկել ես բիզնեսում, ես ինքս միշտ մտածել եմ, որ աշխատեմ և անշարժ գույք ունենամ, որը որ հետո ավելի մեծ տարիքում կտամ վարձակալության և ապահով ծերություն կունենամ, դե բոլորս էլ սիրում ենք, չէ, ապահովություն, կարծում եմ ոչ մեկ թոշակի հույսին չի պատկերացնում իրան, և ինչ եք կարծում Հայաստանի պայմաններում, քանի հատ անշարժ գույք կարելի է ձեռք բերել 4 տարվա ընթացքում։ 1 կամ 2 լավագույնը։ Ոչ մի։ 1 հատ գոնե կարելի է ձեռք բերել, ինչ եք կարծում։ Չէ, դժվար։ Շատ դժվար։ Հիպոթեկով լավ։ Հիպոթեկով։ Ահա, բոլորը նայում են, որ անհնար է։ Իսկ ուզում եք ես ձեզ ցույց տամ ուղին, թե ինչպես կարելի է մեր բիզնեսում դրան համարժեք պասիվ եկամուտ ստեղծել։ Իհարկե։ Ուզում եք։ Ուրեմն տեսեք, ես ինքս 4 տարվա ընթացքում մեր պրոյեկտում ստեղծել եմ այնպիսի պասիվ եկամուտ, որը որ կստանայի 3 հատ անշարժ գույք ունենալու դեպքում, այսինքն 4 տարում պետք է հասցնեի 3 հատ տուն գնեի ու տայի վարձակալության։ Ինչ եմ արել ես։ Ես օգնել եմ կանանց, որպեսզի նրանք էլ մեր պրոյեկտում դառնան տնօրեններ եւ նրանց թիմային ապրանքաշրջանառությունից հիմա ստանում եմ 5% եկամուտ, որը որ կազմում է մինիմում 86,000 դրամ։ Իհարկե դա մինիմում, որովհետեւ ունեմ արդեն ճյուղեր, որոնք որ ինձ տալիս են 150,000 դրամ եւ ավել եկամուտներ։ Բրավո, Այսինքն, որքան շատ տնօրեններ, այդքան ավելի բարձր ստատուսներ եւ այդքան ավելի մեծ բոնուսներ։ Արդեն դա պատկերացրեցիք, չէ՞։ Մենք տեսնեմ իմ մոտ կողոն ինչ-որ մի բան պակաս ասեցի, չեմ ուզում դες։ Հա, ամենակարևոր մյուս բոնուսը չասեցի, մայրության բոնուս։ Մեր ֆիրման ինքը շատ բարձր է գնահատում, որ կանայք այնքան կազմակերպված են, որ կարողանում են համատեղել ընտանիք, երեխաներ եւ բիզնես։ Բոլոր այն խորհրդատուները, ովքեր որ ֆիրմայում ունեն փոխտնօրեն եւ ավելի բարձր ստատուս եւ ունենում են առաջին բալիկը, ֆիրման նրանց տալիս է մոտ 500 եվրո բոնուս։ Երկրորդ, երրորդ եւ մյուս բալիկների դեպքում արդեն մոտ 1000 եվրո բոնուս։ Դա էլ գտնի իմացեք։ Եվ որ մյուս կարևոր բանը, որ կարծում շատ-շատերն են հենց այդ իմանալով համագործակցություն ֆիրմայի հետ, դա այն հնարավորությունն է, որ ֆիրման մեզ թույլ է տալիս, որպեսզի մենք մեր այս ամբողջ ստեղծածը փոխանցենք որպես ժառանգություն։ Կարծում եմ դա էլ շատ կարևոր մի բան է, որ պետք է գնահատեք։ Իհարկե մենք ունենք անվճար ճանապարհորդություններ ֆիրմայի կողմից, դե գիտեք ոնց է, թանկարժեք տնօրենները այնպես չի, որ իրանք պետք է ձգտեն անվճար ճանապարհորդություններ, քանի որ նրանք այնքան եկամուտ ունեն, որ իրենք էլ կարող են ճանապարհորդել, իրենց կարող են թույլ տալ, բայց այդ անվճար ճանապարհորդությունների ամենահավեսը այն է, որ մենք հնարավորություն ենք ունենում գտնվելու մեկ վայրում աշխարհի բոլոր թանկարժեք տնօրենների հետ։ Ահա, կարծես թե ամբողջը ասեցի։ Հիմա այսպես նայում եմ, բոլորդ նայում եք, բոլորիդ աչքերը փայլում են եւ բոլորդ ուզում եք հասկանալ, թե ինչպես կարելի է այդ ամենը ստեղծել ֆիրմայում։
Իհարկե պետք է շատ աշխատեք։ Ամենակարևորը որ պետք է դրական տրամադրված լինեք, այսինքն չնվնվակ կամ լավ մի հատ փորձեմ տեսնեմ ոնց կլինի, սա փորձադաշտ չի, սա բիզնես է, որը որ դուք պետք է սկսեք ուսումնասիրել 0-ից, ես ինքս էլ չեմ ասել, ես համալսարանն եմ ավարտել, ես թարգմանչուհի եմ, ես բիզնես ունեմ, ինձ այստեղ ոչ մի բան պետք չի սովորել, չէ։ Ես իմ նաստավնիկի ուղարկած բոլոր նյութերը ուսումնասիրել եմ եւ համարել եմ ինձ համար մի հատ նոր մասնագիտություն եւ խորհուրդ եմ տալիս ձեզ եւս այդպես վերաբերվել այս բիզնեսին։ Որոշում կայացրեք, հստակ որոշում կայացրեք եւ գործեք։ Մշտապես շփվեք ձեր փորձառու նաստավնիկների հետ։ Ի վերջո հիշեք, որ տնօրեններ չեն ծնվում, տնօրեններ դառնում են։